Սահմանամերձ, Խնածախ, Վաղատուր և Խոզնավար համայնքների դպրոցների ուսուցիչները, ովքեր գյուղեր են հասնում Գորիս քաղաքից, ամեն օր ստիպված են լինում այս քարուքանդ ու վտանգավոր ճանապարհով տեղ հասնել։ Չնայած կառավարությունը մարզպետարաններին տրամադրում է դրամական միջոցներ ուսուցիչների համայնքից համայնք ճանապարհածախսը փոխհատուցելու համար, այդուհանդերձ դրանք հասցեական չէին։ Գորիսի մամուլի ակումբի կողմից իրականացվող ապահով ուսուցում ուսուցիչների համար ծրագրի արդյունքում խնդիրը հանրային հնչեղություն ստացավ։ Ոչ միայն ստեղծվեց երիտասարդ ուսուցիչների ակտիվ խումբ, որը պարբերաբար հանդիպումներ, նախաձեռնություններ է իրականացնում տեղերում, այլև բարձրաձայնված խնդիրներն իրենց լուծումը ստացան։ Ամբողջությամբ չէինք հատուցվում, լինում էր, որ անգամ մի ամսվա համար 5000-6000 դրամի կարգի, 22-23 օր երթևեկ ես, կոնկրետ ես 5 օրով երթևեկող եմ, ու դրա համար ստանաս մի 5000-6000 դրամ։ Հա, վերջին մեկ տարում Գորիսի մամուլի ակումբի ակտիվ խումբը ծրագիրը իրականացրել, որի արդյունքում հետազոտություններ են կատարվել, և պարզել եմ, որ մեզ միշտ պատճառաբանում էին, որ այդ գումարները տալիս են մարզպետարանից, բայց այնինչ այդ գումարները կառավարությունն է փոխանցում մարզպետարանին, բայց հա, մի տարի է արդեն նորմալ տրանսպորտի գումար ստանում ենք։ Թեև հաջողվել է հասնել նրան, որ երթևեկող ուսուցիչները պատշաճ կարգով փոխհատուցում ստանան, այնուամենայնիվ որոշ խնդիրներ շարունակում են մնալ չլուծված։ Դասվար Արմինե Աղաբեկյանն ընդգծում է, ամեն օր Խոզնավար հասնելու համար օրական վճարում են 1600 դրամ, որի դիմաց, սակայն, որպես Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հանրակրթական դպրոցների մանկավարժների համար նախատեսված տրանսպորտային ծախսերի փոխհատուցում ստանում են 1200 դրամ։ Երբ հարցնում ես, ասում ես, ինչ, եթե հանրային տրանսպորտը չի գործում, ինչ սկզբունքով ես վարձատրում, ասում այդ դե գիծը տենդերը շահվածը 600 դրամով, ասենք թե, բայց տարիներ առաջ, որ հանրային տրանսպորտը կար, ես օգտվում էի դրանից, 700 դրամ էր, այսինքն գնալ գալու համար 1400 դրամ։ Հիմա հատուցվում է մի օրվա համար 1200 դրամ։ Սյունիքի մարզի Խոզնավար համայնքի դպրոցում, որտեղ 40 երեխա է սովորում, աշխատում է 19 ուսուցիչ, նրանցից 10 տեղացիներ չեն, հիմնականում Գորիսից են և ամեն օր դժվարությամբ են Խոզնավար հասնում։ Տաքսիներ բացարձակապես չեն ուզում այդ ճանապարհները տեսնելով լսել Խոզնավարի մասին, և մնացած գյուղերին էլ, Վաղատուրի էլ, Խնածախի էլ, ոչ մեկ չի ուզում։ Մինչև ժամը իրիկունը, չգիտեմ, 10-11-ը, նամանավան ձյուն օրերին, այնպիսի բուք ու բորանա լինում, որ ճանապարհները փակում, ոչ մեկ չի էլ ուզում, ասում է, չէ, 10000 դրամ էլ տաս չեմ կարող։ Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Հովիկ Ալեքսանյանը նշում է, որ որևէ բողոք մանկավարժներից չեն ունեցել։ Որևէ դժգոհություն ես անձամբ եղել եմ դպրոցներում, ես զրուցել եմ, որևէ դժգոհություն անձամբ չեմ լսել, որևէ մեկը դժգոհություն չի հայտնել, այսինքն ամեն ինչը կատարվում է պլանավորված, պատահական ոչինչ չար։ Վճարումները կրթության վարչությունը վճարումների խնդիր ուղղակի ինքը հաշվարկներ չի անում, համապատասխան վարչությունը հաշվարկներ անում, համապատասխան գումարը տրվում է։ Երթևեկող մանկավարժները, սակայն, մտահոգ են դժվարանցանելի ճանապարհների պատճառով, հատկապես ձմռանը, մշտապես ուշանում են դասերից և անհարմար դրության մեջ հայտնվում։ Հա, դե երբեմն դա արդարացվում է, բայց աշակերտի մոտ ինչ արդարացում, ուսուցիչը կոնկրետ ես, երբ ուշանում եմ գլուխս կախ, չգիտեմ, դե երեխաներ կներեք, ճանապարհները անանցանելի էին, ձյուներ, ուշացանք, բան, դե բայց ամեն անգամ տենց կրկնվելու դեպքում դու ինքդ էլ ես, երբ պիտի ուսուցիչը կենթանի օրինակ լինի աշակերտի համար, թուշանա, կարգապահական, կանոնների բանի առումով, չգիտեմ էլի, տենց մի շարք խնդիրներ առաջանում, հա, իսկապես այդ երթևեկելը մեծ խնդիր է մեզ համար, մեծ խնդիր։ Հանրակրթական դպրոցների, մանկավարժներին և դպրոցահասակ երեխաներին տրանսպորտային ծախսերի փոխհատուցում ծրագրով, ճանապարհածախսի փոխհատուցում է նախատեսվում նաև դպրոցահասակ երեխաների համար, սակայն այս ցանկից դուրս են մնացել Գորիսի տարածաշրջանի Արավույս համայնքի աշակերտները։ Գյուղի դպրոցահասակ երեխաները կրթություն ստանալու համար կիլոմետրեր են անցնում հարևան տեղ գյուղ հասնելու համար։ 7-ին արթնանում եք, 7:30-ից գալիս եք, 8-ին կհասնենք, տենց էլի, դա ցուրտ է լինում, փոքր երեխաներ են։
Աշակերտների համար Քարուքանդ ու ոլորապտույտ ճանապարհը հաղթահարելը սովորական է դարձել, սակայն խիստ վտանգավոր է։ Վաղ առավոտյան հատկապես ձմռանը ձորակի միջով անցնելիս կենդանիների են հանդիպում։ Սարգիսն ասում է, գայլերի ոռնոցին սովորել են, բայց վախի զգացում միշտ ունեն։ Գայլեր, ասենք, միսի կենդանիներ շատ կան, էլի տեսած ենք։ Տեսել ես գայլեր։ Տեսել։ Գնալուց գալուց տեսել ես։ Հա դե գնալուց տնից էլ որ նայում ես երևում, հա։ Բայց վախենում ես, որ օրինակ տենց տեսնում ես գայլերը ստեղ են։ Դե էլի վախ կա, էլի մեջ թա, բա ինչ, կվախենաս։ Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Հովիկ Ալեքսանյանը նշում է, որ աշակերտները համապատասխան փոխհատուցում ստանում են։ Ես ամբողջապես տեղեկացված եմ, որ երեխաները ստանում են։ Հանրային տրանսպորտը այնտեղ չի գործում, հետևաբար ինչով են գալիս երեխաները, ինչպես է կազմակերպվում, եթե նշում եք, որ ստանում են։ Կազմակերպվում է այն, եթե որևէ տեղ ինչ-որ տրանսպորտային խնդիր առաջանում, համապատասխան գյուղից մեքենա է տրամադրվում, երեխաների տված գումարով իրականացվում այդ պրոցեսը։ Դա գյուղապետարանն է փաստորեն կազմակերպում։ Նաև Արավուսի համայնքապետը զարմացած է, մի քանի անգամ դիմել է տարբերատյանների, այդ թվում մարզպետարան, որպիսի մեքենա տրամադրեն և տեղափոխման հարցը իրենք կազմակերպեն, սակայն խնդրին երբևէ չեն արձագանքել, գումարների մասին էլ առաջին անգամ է լսում։ Ես ասել եմ, որ մի հատ ուղղա, մի հատ գազելա, թե կուզ մի հատ ֆորդա հատկացնեն, դու այլի վերջիվերջո սահմանամեր գյուղա եղել ժամանակ։ Վերջապես 5-6 տարի պայքարել ենք, մեքենա ենք մարդ։ Այդ չեն տվել այդ մեքենան։ Չէ։ Դուք վստահաբար ասում եք, որ երեխաները նաև գումարներ չեն ստացել երբևէ։ Հատկապես ձմռանը աշակերտները ճանապարհը մեծ դժվարությամբ են հաղթահարում, տեղ են հասնում մրսած, թրջված, ասում են հոգնում են, պայուսակները ծանր են, ոլորապտույտները շատ։